քանի տասնյակ լրատվամիջոցները դիրքավորվեցին ասուլիսից 1 ժամ առաջ, մի քիչ ուշ եկածները մնացին ոտքի վրա։ Նիկոլ Փաշինյանի այս ձևաչափով առաջին ասուլիսն է Երևանում, վարչապետը եկավ 15 րոպե ուշ, սկսեց ոչ թե սրահում հնչող հարցերից, այլ վերջին շրջանում ամենաշատը քննարկվող թեմաներից։ Պարզ չէ, տնտեսական ինչ քաղաքականություն է վարում նոր կառավարությունը, հարցի պատասխանը նոր տերմինով է՝ ներառական տնտեսական համակարգ։ Սահմանափակ թվով մարդիկ են հնարավորություն ունեցել, այսպես ասած, համախառը ներքին արդյունքի ձևավորման մեծ բաժինը ստեղծել։ Եվ ներառող տնտեսական համակարգի մասն այն է, որ այդ սահմանափակումները պիտի գոյություն չունենան։ Կադրային քաղաքականությունն էլ պարզաբանման կարիք ունի։ Կադրային նոր բանկ ստեղծելու ծրագիր ունեցող վարչապետն իր կառավարության անդամներին 3 խմբի է բաժանում. նորեր, հներ ու նոր ժամանակներում կարգավիճակը փոխած հներ, եւ բոլորը միասին պետք է ադապտացվեն նոր իրավիճակում։ Այս ադապտացիայի շրջանում լինելու են բոլոր 3 խմբերում լինելու են մարդիկ, ովքեր բարձ լավ իմաստով հարմարվելու են իրավիճակին, լինելու են մարդիկ, ովքեր չեն հարմարվելու իրավիճակին։ Սրահում ինչքան լրագրող կա, գրեթե այդքան էլ հարց կա։ Ասուլիսի գլխավոր թեման դարձավ, ինչպես եւ կանխատեսվում էր, կաշառակերության դեմ պայքարը։ Այդ մասին խոսվեց սկզբում, ընթացքում, վերջում։ Իրավապահներն ուժասպառ են եղել։ Ժպտում է վարչապետը, հետո բարձրացնում տոնայնությունն ու մի քանի անգամ կրկնում. 2 ամիս է անընդհատ զարմանում եմ։ Պատկերացրեք, ես ամեն օր ստանում եմ տեղեկություն, որ ինձ զարմացնում է։ Կախարդական փայտիկի հետ ամեն ինչ կարգին է, իր գործն անում է ու կանի, տեղեկացրեց կամ էլ զգուշացրեց վարչապետը շեշտելով։ Կոռուպցիայի դեմ պայքարն այնպիսի ծավալների է հասել, որ արդեն կպնում է, ինչպես ինքն է ասում, հեղափոխությանը ծափահարողների շահերին։ Այն օրը ես մեր պետական կառավարման մարմիններից մեկի ղեկավարին կանգնեցրել եմ, ասում եմ, խնդրում եմ մի շարունակի, թող ես գնամ, ես չեմ կարա մի օրվա մեջ այսքան տեղեկություն ստանամ եւ հոգեկան հավասարակշռությունս պաշտպանեմ։ Խնդրում եմ հենց հիմա դատարեցնել։ Ես ասում եմ, ես չեմ կարող։ Այսօր ինձ հերիքա ստեսություն, հաջողություն։ Գնացեք ուրիշի պատմեք, ես էլ չեմ կարա դատարեցնել։ Բայց այս իրականությունը, պատկերացրեք մի երկիր, որտեղ վարչապետը ամեն օր շոկի է ենթարկվում։ Այսքանից հետո դեռ հարցեր կան, հետաքրքրվեց վարչապետի խոսնակը, ֆիքսելով, որ լրագրողների վերև պարզած ձեռքերը չեն պակասել։ Հարցերի մյուս բլոկը ռազմաքաղաքական էր։ Արցախն էր Նիկոլ Փաշինյանի ու Լևոն Տեր-Պետրոսյանի հանդիպման գլխավոր կամ էլ միակ թեման։ Առաջին նախագահն էր հանդիպում նախաձեռնողը։ Դա շատ օգտակար զրույց էր, բայց ես ասեմ, որ ինքն չի հայտնել տեղեկություններ, որոնք ինձ դեռևս հայտնի չէին։ Առաջին նախագահը կողմ է տարածքներ կարգավիճակի դիմաց տարբերակին։ Լրագրողի հենց այս դիտարկման վրա կենտրոնացավ Նիկոլ Փաշինյանը, ձևակերպումն անվանելով մեթոդական սխալ։ Ուզում եմ հասկանալ, ինչու ենք մենք ուզում քննարկել մեր պատրաստակամությունը փոխզիջման գնալու, եթե ակնհայտ է, որ Ադրբեջանը պատրաստ չէ գնալու փոխզիջման։ Երբ որ մենք ուղերձ կստանանք, որ Ադրբեջանը նույնպես հակված է փոխզիջման, կամ Ադրբեջանը հակված է փոխզիջման, մենք ենք ժամանակ քննարկենք ընդ որում ոչ թե կառավարության մակարդակով, այլ այսպես ասած ազգովի։ Բացառում եմ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման այնպիսի լուծում, որը ընդունելի չի լինի մեր ժողովրդի համար։ Նիկոլ Փաշինյանը պատրաստ է հանդիպել Ալիևի հետ, քննարկելու բանակցել, կարգավորումը միայն վստահության մթնոլորտում է հնարավոր։ Վարչապետը հիմա էլ խոսեց ռազմաքաղաքական լարվածության ու պատերազմի վերսկսման վտանգի մասին։ Եվ մենք պետք է պատրաստ լինենք այդպիսի զարգացումների, բայց քանի որ դուք Ռուսաստանի մասին խոսեցիք, ես հետևյալն եմ ուզում ասել, որ կարծում եմ բոլորս էլ հասկանում ենք, որ Ռուսաստանի Դաշնությունը որպես գերտերություն ունի հնարավորություն թույլ չտալու այս պատերազմի վերսկսումը մեր տարածաշրջանում, եւ ես չեմ կարող հավատալ, որ Հայաստանի ռազմավարական գործընկեր եւ բարեկամ Ռուսաստանը իր լծակները չի օգտագործի տարածաշրջանում ռազմական գործողությունների վերսկսումը թույլ չտալու համար։ Ազգային ժողովի արտահերտ ընտրությունների մասին նոր բան չասվեց, կկայանան ամենաուշը 2019-ի մայիսին։ Լրագրողներին հետաքրքրում է, թե մինչև այդ կհրաժարվի սուպերվարչապետի պատմությանից։ Սազմա, հա։
Երկուսուկես ժամանոց ասուլիսն ավարտվեց շփման ռեժիմ մշակելու, ավելի հաճախ լրագրողների հետ հանդիպելու պայմանավորվածությամբ եւ հայտնի ֆրազով. Ես խալուեցի, դուք ճիշտ եք։ Շաքի Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը դրատվական։